Արցախի մասին խուսափում էին հարցերից կամ նշում էին, որ այսօր իրենց համար ընդամենը զոհերի հիշատակը հարգելու օր է։ Ինչու ավելի հեշտ է խոսել նախկինների թողած ժառանգության վրա, թե խուսափում են տարածաշրջանային հայտնի իրողություններից։ Տեսեք, նախ ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին եռատոնի առթիվ։ Իհարկե, այսօր Արցախը գերեվարված է, Արցախում այլևս հայկական ռազմական շքերթ չկա, բայց մայիսի 9-ը առնվազն վերջին 3 տասնամյակում Երրորդ հանրապետության տարեգրության մեջ նշվելու է որպես եռատոն, որպես հայրենական մեծ պատերազմում հաղթանակ, որին մասնակցել են հայ ժողովրդի կես միլիոնից ավելի ներկայացուցիչներ, նրանցից 114-ը արժանացել են Խորհրդային Միության հերոսի, 26-ը արժանացել են երեք աստիճանի ամբողջական փառքի շքանշանակիրներ են, 5-ը մարշալ ենք տվել, որոնցից մեկը ծովակալ, բազմաթիվ գեներալներ, ազգային դիվիզիաներից միայն հայկական էր, որ Թամանյանը 89-րդը, որ մասնակցեց Բեռլինի ազատագրման, Արցախցի Նվեր Սաֆարյանի գլխավորությամբ։ Եվ բնականաբար Բեռլինի գրավողների ժառանգները, թոռները 92 թվականի մայիսի 9-ին ազատագրեցին հայկական Շուշին։ Ինչ պետք է ասեն կապիտուլյանտները, Զառա ջան։ Ասում են, որ եռատոն չկա, օրինակ Արմեն Գրիգորյանը Շուշիից։ Դե եթե Արմեն Գրիգորյանն ու իր շեֆը եռատոնը մսխել են, Արցախը նվիրել են Ադրբեջանին, ինչ եք ուզում իրանցից։ Ես պարզապես զարմանում եմ, որ իրենք այսօրով անամոթության շքերթ են կազմակերպում եւ նույնիսկ գալիս են այստեղ, որովհետեւ ձեր նշած անձի եւ ԿՊԱ-ական ոչ խմբակը Նիկոլի գլխավորությամբ արեց այնպես, որ այսօր մենք եռատոնը նշում ենք մրմուռը մեր սրտում, որովհետեւ կրկնում եմ, եռատոնի գլխավոր խորհրդանիշներից մեկը Արցախի բանակի ստեղծումն էր եւ Շուշիի ազատագրումը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Պրագայում ճանաչել է Արցախն Ադրբեջանի կազմում, իսկ հիմա բոլորին մեղադրում է դրա մեջ, բայց պատմության մեջ ես ասել եմ, որ ինքը մնալու է որպես կապիտուլյանտ եւ Արցախ հանձնող։ Դրա մասին ոչ միայն մենք ենք ասում, նրա ընդդիմախոսները, այլ նաև իր սիրելի եվրոպական պաշտոնյաներից մեկը Ժոզեփ Բորելը, որն ասել է, որ Նիկոլ Փաշինյանը առաջին հայ ղեկավարն է, ով ուղղակիորեն ճանաչել է Արցախն Ադրբեջանի կազմում։ Պարոն Շարմազանով, ամեն դեպքում Փաշինյանը դեռ իշխանության է եւ այլ ընտրանքը որն է այս պահին եւ արդյոք այն օրակարգերը, որ հիմա առաջ են բերվել, ի մասնավորի իմփիչմենտի օրակարգը հնարավոր կդարձնի ձեր կողմից բարձրացված խնդրի լուծումը։ Զառա ջան, եթե մի բան սահմանադրության մեջ գրված է, տեսականորեն կա, ուրեմն կա շանս, որ գործնականում էլ իրականանա։ Մեկ տարի առաջ այս օրը մեզնից շատերը չէին պատկերացնում, որ Հանրապետության հրապարակը կլցվի։ Ես կարող եմ ֆիքսել, որ մեկ տարի հետո հայրենասեր, ազգային արժեքներով ապրող մարդիկ ավելի են բազմացել ու շատացել կամ դարձի եկել կամ գիտակցությանը ավելի է հստակեցվել։ Պետք է չհանձնվենք, ամենակարևորը հավատարիմ մնանք եռատոնի գաղափարին եւ բոլոր ազգային ուժերով, բոլոր մարդկանցով, ում համար որ եռատոնի խորհուրդը թանկ է, ռեսուրսներ հավաքագրել, ճիշտ ծրագիր իրագործել եւ իրականացնել այն քայլերը, որից մեզնից պահանջում է մեր հայրենիքի շահը։ Պարոն Շարմազանով, Նիկոլ Փաշինյանն այսօր Մոսկվայում է։ Սա դուք ինչպես կմեկնաբանեք, որտեղ բազմաթիվ մեկնաբանություններ կան, որ սա Մենակ ինչպես մեկնաբանեմ, ասեք մեկնաբանեմ։ Ձեր մեկնաբանությունն Ոչ։ Նիկոլ Փաշինյան Մոսկվան արցունքներին չի հավատում, սա մեկ։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանը այնքան որ վնաս հասցրել է հայ-ռուսական հարաբերությունների, մեկ էլ այդքան վնաս հասցրել է Արցախին ու Հայաստանին։ Ինչու է գնացել այնտեղ։ Գնացել է այնտեղ, որովհետև լավ չի կողմնորոշվում ուկրաինական ճգնաժամն ինչպես է ավարտվելու։ Հիմա հենց հասկանա, որ ուկրաինական ճգնաժամը ավարտվելու է Ռուսաստանի հաղթանակով, էլի մենք ականատեսը կլենք Վլադիմիր Վլադիմիրովիչ սպասիբների շարքին։ Հենց Աստված չանի Ռուսաստանը անհաջողության մատնվի, որի հեռանկարը գրեթե զրոյական է, այն ժամանակ էլի կխոսի հակառուսականությունից։ Բայց Նիկոլ Փաշինյանը ինքը դասական առումով թուրքամետ գործիչ է։ Ինքը սպասարկում է տարածաշրջանում Թուրքիայի շահերը։ եւ ինքը Հայաստանը դարձրել է, նաեւ փաստացի, երբ որ Էրդողանի գիրքը վերցրեց եւ սեղմեց իր կրծքին, Հայաստանը դարձրել է թուրքական շահերի սպասարկման վայր, պանթուրքիստների ֆուրերի համար ճանապարհ։ Նրա նպատակը եղել է ոչ թե արևմուտք գնալը, այլ նրա նպատակը եղել է ռուսական ազդեցությունը այստեղ թուլացնել եւ դրա փոխարեն բերել թուրքական ազդեցություն։ ԱԺ-ում ինքն էր, կներեք, պարոն Շարմազանով, ասում ընդդիմադիրներին օտար երկրյա ագենտներ եք, այնուհետև Գիտեք, Նիկոլ Փաշինյանը անպատասխանատու գործիչ է, նրա խոսքը ոչ մի արժեք չունի։ 2019 թվականի մարտի սկզբին Թեհրանում Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Հայաստանի քաղաքական դաշտը հեղեղված է օտարերկրյա գործակալներով։ 19 թվականի մարտի սկզբին։ Ես այն ժամանակ եզակիներից էի, առաջինն էի, կարծեմ միակն էի, երբ որ այդ ժամանակ պահանջեցի նրանից հրապարակել գոնե մեկ գործակալի անուն կամ հրահանգել ԱԱԾ-ին ձերբակալել եւ կալանավորել այդ գործակալներին։ Մինչեւ հիմա ձեզ մի հատ քաղաքական գործիչ 6 տարի անցել է, այլ երկրի գործակալ հայտնի է, առերևույթ Թուրքիայի շահերը եւ գործակալական գործողությունների մեջ Թուրքիա եւ Ադրբեջանի շահերը սպասարկելու մեջ կարելի է մեղադրել Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը հրաժարվել են Արարատի խորհրդից, հրաժարվում են Եռատոնից, Արցախը հանձնում են Ադրբեջանին, Ցեղասպանության միջազգային ճանաչման ժամանակ պահանջատիրությունից չեն խոսում։ Հայաստանը կասկածի տակ է դնում Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, անկախության հռչակագիրը, հայտարարում է, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի։ Երեխեք ջան, Նիկոլ Փաշինյանից ու իր խմբակից ինչ եք սպասում։ Զարմանում եք, ասում եք X մարդը եկավ ասեց, իմ համար սա եռատոն չէ, բայց մարդիկ եկել են օրը ցերեկով մեր հայրենիքը հանձնել են թուրքին։ Այսօր էլ զբաղված են Հայաստանի Հանրապետության ազգային նկարագրի ու անկախության հռչակագրի վերացումով։ Մարդը ուղիղ եթեր ա մտել, հրապարակային ձեզ ասել ա, որ նոր սահմանադրության մեջ ինքը չի ներառելու անկախության հռչակագիրը։ Ու դրանից հետո զարմանում եք։ Մի զարմացեք։ Հայ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի եւ որպես իշխանության աղբյուր միակ գործոն ճանապարհի Նիկոլ Փաշինյանին իրենց տուն։